5 թոռ ունենք, տղեանցը մեծ տղես իրա երեք տղաների հետ Կիպրոսում են, էս մեկն էլ մեր հետ ա, երկու թոռ ստեղ ունենք։ Մեր ընտանիքով, մեր զբաղմունքով մենք ապրում ենք, մեր աշխատանքով, մեր գործերով։ Էդ ա մեր զբաղմունքը, բայց մեր գործերից մենք շատ գոհ ենք։ Մեծ տղես սովորել ա բանում, Երևանի պետական համալսարանի ռադիոտեխնիկական ֆակուլտետը, դե հիմա գործարանները փակվեցին, աշխատանք չկա, ստիպված գնացին այլ երկրներ։ Ռոմանը սովորել ա գյուղ համալսարանի հաշվապահական ֆակուլտետը, մի քանի տարի աշխատել ա գյուղապետարանում, հիմա էլ իր տնտեսական աշխատանքներով զբաղվում ա, ինքն էլ իր աշխատանքից, իր գործից ա գոհ։ Անասունների կերակրման ժամն ա, հաց ենք թողում, գնում ենք, տանում ենք ջրալատեղը, ջուր ենք խմում, բերում ենք, խոտ ենք տանում, այդ մի քանի ժամով զբաղվում ենք, դրանով ավարտվում է մեր հիմնական գործ աշխատանքը, իրիկո առավոտ։ Կանայք իրանց տան գործերով զբաղվում, տղամարդիկ էլ դրսի գործերով, անասնապահությունով և այլ գործերով։ Ամենադժվար գործերը մեր վրա է։ Կով էլ, խոզ էլ, ոչխար էլ, հավը քիչ ա, հավը չէ, մեզ բան հավ չպահեն էլ։ Մնացածը սաղից էլ կա, սաղից էլ պահում ենք։ Ոչխար չունեինք, ոչխար եմ առել։ Հիմա տենանք, ոնց կլինի։ Մնացածից էլ սաղից էլ պահում ենք, ոնց որ մնացած գեղացիք, նույնն էլ մենք սաղից էլ պահում ենք։ Ասենք, գառան միսը, ասենք, սեզոնում, ասենք, պահանջարկ կլեմա կարում ենք ծախենք էլի ունեցող, ասենք, նենց մորթով կամ ժիվոյ ոնց էլ ըլի, բայց, ասենք, դեռ այս տարի, անցած տարի, ասենք, չեմ ծախել, այս տարի ա մի քիչ շատ նոր կերևա էլի, ասենք, լավա, վատա։ Հիմնականը մսատվության վրա են աշխատում, հորթերը, ասենք, ցլեք, մլեք, միսը, ասենք, այս տարի անցած տարվա համեմատ լավ ա ելել։ Անցած տարի էլ, նախանցած տարվա համեմատ ա լավ ելել, ասենք, եթե էս տենդենց պահպանվի, լավ ա։ Դե մի որ գեղ ունենք, պահում ենք, դժգոհ ենք, չդժգոհ ենք, պտի պահենք։ Ասենք, չենք ասում, էս լավ չի, էս լավ ա, մի, եթե չպահենք էլ, էլի, ասենք, ուզես չուզես, պտի չի լի, որ չպահես։ Ստիպված պտի պահենք։ Մի չենք էլ հաշվում օգուտ ա, թե չէ, քանի որ հա պահում ենք, չենք հաշվում։ Սենց տնեց հաշվենք, չհաշվենք, էլի պահիլ ենք, էլի օգուտն ու վնասի մասին։ Ռևազի ոչխարները, ասում եմ, մեր ոչխարները պոչավոր ա, Ռևազի ոչխարները դմակավոր ա, նրանց միսը ավելի համով ա։ Մի տարբեր սորտի կա մեջները։ Տենանք, որի սորտը լավն ըլի, էն էլ կպահենք, կշտացնենք, որի միսը լավն ըլի։ Քիչ ա ելել, էս տարի ա շատացել։ Կեսը ստեղից ընդես, բառը բանը, պոչավոր սորտ էլ կա, առել եմ բերել։ Տենանք ոնց կլի։ Որը լավ ա լի կշատացնեմ։ Եթե հարևանին էլ առնեն, հերթով գնանք, շատ լավ կլի։ Համոզենք հարևաններին, ոչխար առնեն, որ հերթով պահենք, հեշտ ըլենք էլի։ Այո, որովհետև բոլորս մեր գործն ունենք, մեկի վրա թողալով, մեկին նագրուզկա ալում, են մյուսը սիրուն չի լում։ Երեխեքս էլ մեզ օգնում են, սար եմ գնում, սար գնալիս է, իրանք գալիս են հետս, ընդեղ են օգնում, նենց որ փառք Աստծո, հարսս էլ աշխատում ա, դպրոցում ուսուցչուհի ա։ Գլուխը գցի, գլուխը։ Ես որ եկել եմ, իմ կիսուրս մեծ կին էր, հիվանդ էր, մի երկու տարի, մի քանի տարի սարը գնաց ու էլ ինքը չի գնացել։ Ես էի Ձեր ձեռքն եք վերցրել։ Լրիվ ես եմ արել։ Հա, ինքը չէր կամ, կեսրարս էլ, կիսուրս հետո շուտ մահացավ, կեսրարս էլ ահագին մնաց, 92 տարեկան էր, որ մահացավ, պահել ենք որպես մեր հայր, մեր տան մեծ, ամեն ինչ նորմալ, փառք Աստծո, լավ ենք։ Միշտ լավ ենք եղել, հնգերով, հարևաններով, ամեն ինչն էլ։ Գոհ ու շնորհակալ եմ, ես իմ հարևաններն էլ են շատ լավ եղել, մենք էլ։ Ամեն մարդ իր աշխատանքի, իր կյանքի, իր երեխու հետ, ընտանիքի հետ հարմարվում, ապրում, լավ է, ոչինչ։ Լորուտն էլ իր գեղեցկությունն ունի, իր լավ մարդիկ ունի, իրան ամեն ինչն էլ մարդը պտի հարմարվի, ապրի, էդ է, կյանքը էդ է, աղջիկ ջան։ Մի փոքր երեկան վանդակի մեջ են պոմեմբո։ Մի կարող արի բանը, ծնի նապաստակը, դեկտեմբերի վերջին։ Մեր ցրված բոլոր հայ ազգի թող վերադարձել մեր Հայաստան, մեր հայ աշխարհը։ Սրանով ինչ կանք ասենք, երկիրը խաղաղվի, դեպի լավ ապագա գնանք։ Մեր երիտասարդությանը առողջ երկար կյանք ունենան, լավ ապագա, լավ աշխատանք, լավ ապրելակերպ։ Շարունակվում է Հրաչյա Պապինյանի հեղինակած Ալավերդի գրքի վաճառքը՝ 1000 էջ և 1600 եզակի լուսանկար։ Ալավերդու տարածքը և նրա շրջակայքում ապրած մարդիկ 5000 տարի առաջ, ուրարտական շրջան, նրանց հավատալիքները, Լոռու Բագրատունի Կյուրիկյան թագավորների, մոնղոլների, սելջուկների, վրացիների, թուրքերի ու պարսիկների արշավանքների շրջան, քարայր գրատների, լոռվա քաջերի և լեզգիների արշավանքների 150-ամյա դրամատիկ պատմությունները, Լոռու ազնվական տների միջնադարում ծավալված դրամատիկական պատմությունների, պղնձի 250 տարվա պատմության մասին, Լոռու բոլշևիկյան ապստամբությունների, չեզոք գոտու, Թիֆլիս-Սանահին երկաթուղու շինարարության մանրամասները, Ալավերդու թաղամասերի, հիմնարկ ձեռնարկությունների, կրթական ու մշակութային հաստատությունների հիմնադրումը, գործունեությունը, նշանավոր շենքերի կառուցման և նշանավոր մարդկանց պատմությունները։ Օգտված է ավելի քան 200 գիտական աշխատություններից ու հոդվածներից, թերթերից, գիտական ամսագրերից։ Գիրքն ունի նաև Ալավերդու և տարածաշրջանի հիշարժան տարեթվերի հավելված, օգտագործված գրականության ցանկը։ Գիրքը կարելի է ձեռք բերել Ալավերդու Կատա սուպերմարկետի գրախանութից, Սայաթ Նովա փողոցում գտնվող գրախանութից, Վալեքս Գարդեն հյուրանոցի նախասրահի ընդունարանից։ Երևանում այն կարելի է ձեռք բերել Բուկինիստ ցանցի Մաշտոցի պողոտայի և Դալմա Գարդեն առևտրի կենտրոնի գրախանութներից։ Երևանի Խանջյան փողոցից ձեռք բերելու համար զանգահարել 091 61 29 30 կամ 055 18 47 87 հեռախոսահամարներով։